Շնորհակալություն, պարոն նախարար, ներկայացման համար։ Իմ հարցը հետևյալն է։ Նախ նշեմ, որ իմ կարծիքով մենք պետք է մեծ ծերությունների, մեծ խաղացողների հետ մեր հարաբերությունները բոլորովին այլ սկզբունքի վրա կառուցենք, հաշվի առնելով նրանց գեոպոլիտիկալ տարաբնույթի շահերը եւ աշխարհակաղակական իրողությունների վրա նրանց մեծ ազդեցությունը։ Բայց նաև մենք ունենք տարածաշրջանում երկրներ, հարևաններ, որոնք մեզ դառնում են բնական դաշնակից ունենալով պատմական եւ արդի բազմաթիվ հակասություններ Թուրքիայի հետ։ Ադրբեջանը թողնում է մի կողքի Հունաստան, Կիպրոս, Սիրիա, Լիբանան, Իրաք, երկրներ, որոնք այսօր էլ անընդհատ տուժվում են Թուրքիայի ագրեսիվ հրեդորաբանությունից եւ կոնկրետ գործողություններից։ Եվ մենք ունենք մի հարաբերությունների ձևաչափ Եռակողմ, Հայաստան, Կիպրոս, Հունաստան։ Օրերս Հայաստանը այցելել Իրաքի պաշտպանության նախարարը, ինչ որ բաներ տեսանելիորեն ձևավորվում են։ Չեք կարծում, որ այդ ձևաչափերը պետք է շատ ավելի ակտիվացնել այն առումով, որ այդ երկրները թվարկածս կոնկրետ հարվածներ են ստանում այսօր Թուրքիայից, ինչպես մենք, եւ կոնկրետ խնդիրներ ունեն դիմակայելու այդ հարվածներին, ինչպես մենք, եւ այդ պարագայում մենք դառնում ենք բնական դաշնակիցներ, եւ միգուցե մեզ պետք է համախմբել մեր ուժերը նմանատիպ իրավիճակում ավելի արդյունավետ գործելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բնականաբար վերջին պատերազմի արդյունքները մեզ ստիպում են չափազանց պրագմատիկ մոտենալ մեր արտաքին քաղաքական օրակարգին եւ առաջին մեր խնդիրը, ինչպես ես նշել եմ, հատկապես հիմա պետք է լինի Հայաստանի անվտանգային օրակարգը եւ Հայաստանի շուրջ բարենպաստ մթնոլորտի ձևավորումը։ Մենք այս համավարակի պայմաններում, ինչպես նշեցի, ունենք բնական սահմանափակումներ ճամփորդելու, բայց այս ընթացքում ունեցել եմ մի շարք այցելություններ եւ զուգահեռաբար մենք շատ ակտիվ ներգրավվածություն ենք ապահովում հեռավար ձևաչափերում տարբեր գործընկերների հետ։ Ձեր նշած ձևաչափերը մեր օրակարգի մեջ են, բայց մենք Հայաստանը առավել քան որևէ երկիր շատ լավ գիտի խաղաղության արժեքը, եւ մենք թշնամիներ չենք փնտրում։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության շուրջ ձևավորվի իսկապես կայուն անվտանգային մթնոլորտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, ընդհանուր առմամբ կիսում եմ ձեր տեսակետը անվտանգության մթնոլորտ ձևավորելու եւ հնարավորինս թշնամանքից խուսափելու տեսանկյունից, բայց ուզում եմ նշել, որ մենք այնուամենայնիվ մեզնից անկախ օբյեկտիվ պայմաններում գտնվում ենք այդ թշնամական իրավիճակում։ Դա դարերից է գալիս, դարերով է գալիս, պատմությամբ է գալիս, եւ ցավոք այսօր փաստացի իրողություն է։ Եվ ես կարծում եմ, որ մեր շուրջ անվտանգային համակարգ ստեղծելու առումով մենք պետք է շատ ակտիվ նաև նոր տիպի գործողությունների գնանք տարածաշրջանային երկիր դառնալու առումով։ Տեսեք, պատմությունը ինչ է ցույց տալիս, որ մենք դիմում ենք, չգիտեմ, այն ուժերին, որոնք իսկապես կարող են դերակատարում ունենալ, բայց այդ դերակատարումը ամիջականորեն բխում է իրենց իսկ շահերից։ Բայց տարածաշրջանային ինտեգրացիայի դեպքում մենք ունենք երկրներ տարածաշրջան, ում հետ մենք ընդհանուր շահեր ունենք, եւ այդ շահերը,
ոչ թե մեկը մյուսին հաշվին ինքնահաստատվելու, այլ մեկը մյուսին լրացնելու տեսանկյունից են զարգանում, կզարգանան ամեն դեպքում, սա է իմ ասածը, և ևս մի դիտարկում, որ մենք պետք է նաև վերանայենք այն երկրների հետ հարաբերությունները, ովքեր ում հետ հարաբերությունները ստեղծելիս մի տեսակ շատ ոգևորվել էինք, օրինակ շատ անուններ չեմ տալ, բայց Իսրայելի անունը կտամ, և մենք տեսանք, թե պատերազմի ժամանակ նրան նախորդող ընթացքում և հաջորդող ժամանակահատվածում ինչ վարքագիծ դրսևորեց, և կարծում եմ, որ մենք պետք է տեսանելի դիրքորոշում ցուցաբերենք նման դեպքերում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թուրսյան։ Դաշնակիցների պահով համաձայն եմ այն, ինչ որ ասում եք, բայց ինչպես ես նշեցի, մեր արտաքին քաղաքականությունը այսօր լինելու առավել քան երբևէ պրագմատիկ և ճկուն, և դաշնակիցներ ձևավորելիս, ձեռք բերելիս, մենք նախ և առաջ պետք է ունենանք ընդհանուր ըմբռնումը այն մարտահրավերների և հնարավորությունների, որ ստեղծված իրավիճակը թելադրում է, և ինչպես ես նշեցի, մենք շատ ակտիվ առարկայական ներգրավվածություն ունենք տարբեր գործընկերների հետ, թե տարածաշրջանային, թե տարածաշրջանային, և ձեր թվարկված նաև երկրների հետ, և կարծես թե ընդհանուր ըմբռնումը կա, որ ներկայիս մարտահրավերները առավել քան երբևէ հրամայական են դարձնում ավելի առարկայական փոխգործակցություն ձևավորելու մեր մղումը։ Ինչ վերաբերում է ոգևորությունների, ես կարծում եմ երկրների հետ հարաբերություններում ոգևորությունը տեղին չէ, և եթե որևէ երկրի կողմից մեր անվտանգությանը առաջանում է սպառնալիք, ապա դա նաև մեր աշխատանքի թերացումն է, և ես կարծում եմ յուրաքանչյուր հատկապես ձեր նշված երկրի պարագայում, այն ոչ միայն տարածաշրջանային, ավելի լայն շրջանակներում կարևոր գործոն է, և մենք չենք կարող անտեսել այդ գործոնը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, բարև ձեզ, տևական ժամանակ և նամանավանդ այս վերջին օրերին,